հարգելի խորհրդարան, հարգարժան հայրենակիցներ, ցավում եմ, որ Ծառուկյան դաշինքի առաջարկը ընդլայնել համաներման հոդվածները չընդունվեց, իմ առաջարկը չընդունվեց, ինչև է, որպես պատգամավոր ես շարունակել եմ զբաղվել այդ խնդիրներով, պարոն նախարար, այդուհանդերձ կուզենայի մեր իրավական համակարգին մի քանի բացերի վրա կրկին սևեռել ձեր ուշադրությունը, նորից պիտի խոսեմ ցմահների մասին, 93-ից 14-ը զոհեն մեր բանակային անառողջ հարաբերությունների, դուք դա շատ լավ գիտեք, եւ այդ գործերը պիտի անպայմանորեն վերանայվեն, մեկ ՎԿ-ի ցուցմունքով տված գործերը անպայմանորեն պիտի վերանայվեն, ես հասկանում եմ, որ շատ դեպքերում մենք կաշկանդված ենք նաեւ միջազգային իրավունքով, բայց ես չեմ հավատում մեր քրեակատարողական հիմնարկների դաստիարակչական ներուժին, չկա եւ չի կարող լինել նման բան, եւ երբեք մի վախեցեք առավել շատ կիրառել վաղաժամկետ ազատումը կամ ներումը, այդ մարդասիրական գործիքները առավելագույնս պիտի կիրառվեն այսօր, որովհետեւ մենք ունենք լրջագույն խնդիր այդ մարդկանց դատապարտյալների եւ կալանավորներին այնուհետեւ ինտեգրելու հասարակությանը, նրանք դուրս են գալիս հասարակություն չարա ցած, նրանք դուրս են գալիս հասարակություն գազազատ, եւ ուղղակի հնարավոր չի լինում այնուհետև նրանց ինտեգրել հանրությանը, որովհետև այդ գործիքները, ինչպես արդեն նշեցի, վաղակետ ազատ արձակման եւ ներման գործիքները մենք ուղղակիորեն կարելի ասել գրեթե չենք կիրառում, սրանք այն հիմնական խնդիրներն են, որոնց վերաբերյալ առաջիկայում ես հանդես եմ գալու համապարփակ զեկույցով եւ առաջարկով, եւ մասնավորապես նաեւ քրեակատարողական հիմնարկներում տիրող որոշ խնդիրների, մտահոգությունների եւ պրոբլեմների վերաբերյալ։ Շնորհակալ եմ, չնայած որ մեր առաջարկները չեն ընդունվել առավել ընդլայնել համաներման ակտի մեջ ներառվող հոդվածները, այդուհանդերձ բնականաբար Ծառուկյան դաշինքը քվեարկելու է կողմ, որովհետև սա գոնե հնարավորություն է, որպիսի որոշ հոդվածներով դատապարտված կալանավորներ, դատապարտյալներ դուրս գան եւ փորձեն ինտեգրվել հասարակության։ Շնորհակալ եմ։ Շնորհակալություն Տիկին Զովաբյան։ Հայկ Բաբուխանյան, խնդրեմ պան Բաբուխանյան։